No steak. Արգելի լրագրողներ, թույլ տվեք սկսել մամուլի ասուլիսը, առաջին նախագահ Պետրոսյանը մի քանի օր առաջ համաձայնեց պատասխանել ձեզ հետ արժող բոլոր հարցերին. Բոլորին չէ, շատ ես ասում, բոլորին իսկի դու չես կարող պատասխանել. Ձեզ հետ արժող հարցերից շատերին. Այո, չէ. Եկեք սկսենք, պարոն նախագահ, միանգամից անցնենք հարցերի։ Միանգամից համեցեք, Մանո ջան, ներկայացեք, խնդրեմ։ Թերթեյեմ Բետրեհեմ Մարաբյան, պարոն նախագահ, ձեր թիկունքի գրությունից եմ ուզում սկսել մի քանի հարցեր ունեմ։ Ինչ է գրած, ես չեմ տեսնում։ Լրջանալու պահը, 1997 թվականի նոյեմբերի 1-ի ձերբոցվածում պատերազմ թեղահաղություն, լրջանալու պահը, նման դիտարկում ունեիք և դրանից անցել է 24 տարի և մենք ունենք նորից հակի նման կարգախոս լրջանալու պահը, արդյոք այդ պահը բաց չենք թողել կամ որն է հակի ծրագիրը կամ ինչպես կարող ենք այդ պահին այլևս երբեք չանդրադառնալ։ Ինձ թվում է այդ հարցի շուրջ կար կոնսենսուս, արդեն ձևավորվել էր, որ 97 թվականին մենք իսկապես պահ կորցրինք, ճիշտ է, կորցրինք, հիմա նույն խնդրի առաջ ենք կանգնել, եթե այս պահն էլ կորցնենք, Հայաստանին շատ վատ բաներ են սպասվում, այս կամ բան։ Եվ քանի որ կարճ էր, իմ հարցի պատասխանը։ Մենք հարցով բավարարվենք, որպեսզի համեցեք։ Իզաբել Ահովանյան, Կենտրոն հեռուստաընկերություն։ Պարոն նախագահ, հայտնի է ձեր քորոշումը գործող իշխանությունների վերաբերյալ, արդեն հայտարարել եք, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, սակայն ձեր թիմի կարկառուն ներկայացուցիչներ, օրինակ Վլադիմիր Կարապետյանը, Գագիկ Ջանգիրյանը, հիմա իշխանության հետ է, այսպես կարելի է ձևակերպել, ինչպես կպարզաբանեք սա։ Էլեմենտար ճամբարափոխություն։ Չեմ ուզում ասել ավելի լատիներեն բառը, առնետավազք։ Համեցեք։ Ազատություն ռադիոգայան, Նաերան Ալբանդյան։ Պարոն նախագահ, քանի որ այս օրերին հիմնական քննադատությունը, որ Նաերան Ալբանդյան, Ազատություն ռադիոգայան, քանի որ հիմնական քննադատությունը ձեր հարցին, որ հնչում է, դա ինչու հնարավոր չեղավ 90-ականների հաղթանակը ամրագրել, ուզում եմ այս մասին փոքր խոսեք և պարզաբանեք, թե այնուամենայնիվ որն էր այդ հիմնական խոչընդոտը, որ մինչև ձեր հրաժարականը հնարավոր չեղավ այդ հաղթանակը ամրագրել և այսօր մենք կանգնացենք այս խնդրին։ Հաղթանակը ես ամրագրված փոխանցել եմ հաջորդ իշխանությունների։ Իսկ դրա մասին ես շատ երկար եմ խոսել, իմ վերջին անգամ այդ ասուլիսներում, հրապարակումներում, պարզ բան էր, Վազգեն Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը տրամադրված էին այնպես, որ ոչ մի դեպքում ինձ չպետք է թույլ տան
այդ ծրագիր իրականացնել։ Ոչ մի դեպքում։ Ես չեմ չափազանցում, եթե ես փորձեի դա անել, սկսվել էր քաղաքացիական պատերազմ Հայաստանում։ Ես դրանից խուսափելու համար հրաժարական տվեցի։ Իսկ Ադրբեջանը պատրաստ է ներկայացնել այդ բանի ստորագրել։ Եկեք մեկ-մեկ հարցով բավարարվենք։ Բայց դերերը ուղղակի Ադրբեջանը այդ բանին պատրաստ է ստորագրել, եթե այդ ներքին խոչընդոտը չլիներ։ Այս ժամանակ Ադրբեջանը շատ ավելի պատրաստ էր, քան դրանից հետո այս ամբողջ 23 տարիների ընթացքում։ Համեցեք։ Լիլիթ Չաբրյան, Պատրեմ, Պարոն Նախագահ, նայ տեղեկանալ դուք արդյոք դեռ հնարավոր է համարում համակարգը։ Միկրոֆոնը չի աշխատում։ Լսում եք։ Մոտիկ։ Այսպես։ Այ։ Լիլիթ Չաբրյան, Պատրեմ, Պարոն Նախագահ, նայ տեղեկանալ դուք արդյոք դեռ իրատեսական եք համարում համագործակցությունը երկրորդ եւ երրորդ նախագահների հետ եւ հասարակությունում կարծիք կա, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը ասպարեզ են եկել ձեր շնորհիվ, դուք ափսոսում եք դրա համար։ Ինչ են նշանակում իմ շնորհիվ։ Ես ոչ իրենց ծնողն եմ, ոչ էլ իրենց ծնողական ժողովի նախագահ եմ։ Իրենք իրենց համար դարձել են, իրենց ուժերով դարձել են այդպիսի դեմքեր։ Ես չեմ ծնել ոչ մեկին։ Էս մեկ։ Երկրորդը ինչպես եմ գնահատում։ Պարզեւ այդ իմ առաջարկը մերժվել է եւ այլևս դրան վերադառնալ հնարավոր չէ։ Ուրիշ բան, եթե խորհրդարանում այնպիսի վիճակ ստեղծվի, մենք էլ անցնենք, Նիկոլն էլ, Ռոբերտն էլ, ուրիշները եւ որևէ մեկը մեծամասնություն չունենա, ստիպված պետք է գնան կոալիցիաներ ձևավորելու։ Մենք նայենք, տեսնենք։ Ես միշտ կողմ եմ համերաշխության կոալիցիաների, թեև դրանք արդեն շատ, ինչ ասեմ, Հայաստանի համար նոր պրոբլեմներ ստեղծելու մի երևույթ է կոալիցիա կոչեցյալը, որը կարող է ասենք 6 ամիսը մեկ փոխվել, եւ կգնենք այն երկրների շարքը, որոնք տարին 1-2-3 կառավարություն են փոխում։ Վատ վարիանտ է, բայց եթե ուրիշ երբ չկա, իհարկե պիտի փորձենք։ Համեցեք։ Մեկ բարձր։ Ժողովրդի բախտը չի բերում, ժողովուրդը։ Ժողովուրդը Օրաթեր Սոնա Գրիգորյան, պարոն նախագահ, անկեղծ ասած շարունակենք, հա, եթե Հայ ազգային կոնգրեսը ընտրվի, խորհրդարանում ներկայացվածություն ունենա, այնտեղ լինի Ռոբերտ Քոչարյանը եւ Նիկոլ Փաշինյանը իրենց դաշինքով, ու հարց լինի վարչապետի ընտրության հարց դրվի, կընտրեք Քոչարյանին թե Փաշինյանին։ Շնորհակալ եմ։ Գիրգուշկը գցեք, կորոշենք։ Այդ հիմիկվա խոսելու բան չի, կստեղծվի նոր իրավիճակ և այդտեղ մենք կարծում եմ լուրջ կվերաբերենք այդ իրավիճակին ու կփորձենք սխալ որոշում չկայացնել։ Համեցեք։ Շատ լավ եմ, դուք ոնց եք։ Շնորհակալ եմ։ Պարոն նախագահ, դուք գիտեք լրագրողները սիրում են քննորել անցյալը, բայց ոչ վաղ անցյալում Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում հայտարարեց, ավելի շուտ հիշեցրեց, 2018 թվականի ձեր հանդիպումը նրա հետ եւ այսպեսի բան հա մեջ բերեց 2018-ի ամռանը։ Հանդիպել եմ Լևոն Դերպետրոսյանի հետ եւ նա ասել է՝ հողերը պիտի տաս, մեջ բերում է ուղղակի ձեր խոսքը։ Խնդրում եմ պարզաբանել կամ վերջնական գուցե վերջնեք այս խոսակցությանը, իրականում ինչ է եղել, ինչ թեմա է շոշափվել եւ ինչպիսին է եղել այդ արտահայտությունը։ Շատ լավ, նախ եւ առաջ դուք ոչ թե ինձ պիտի հարցնեիք։ Մի րոպե։ Պիտի Նիկոլ Փաշինյանին հարցնեք, ցույց տուր այդ ասացի ձայնագրությունը։ Իր տանն եմ ես եղել, հաստատ ձայնագրել է, թող ցույց տա։ Սա մեկ։ Երկրորդ, ես նրան գնացել եմ մեկ բան ասելու։ Ինձ, եթե դուք հետևել եք իմ հրապարակումներին, ինձ միշտ մտահոգել է Ղարաբաղի հարցը, անկախ այն բանից, Քոչարյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք, թե Նիկոլ Փաշինյանի։ Ես նրան ասել եմ հետևյալը։ Քո առաջին գործը պետք է լինի ֆիքսել այն ժառանգությունը Ղարաբաղի հարցում, որ դու ստացել ես Սերժ Սարգսյանից։
Փաստաթղթով հարց է տալիս. Ինչ ձևի, ինչ փաստաթուղթ։ Ասում եմ հենց հիմա ես քեզ թելադրում եմ նամակ ես գրում արտաքին գործերի նախարարին այն ժամանակով էր մնացականն էր գրում ես նամակ պահանջում եմ երկու օրվա ընթացքում ինձ ներկայացնել Ղարաբաղի կարգավորման իրավիճակը ապրիլի 18-ի դրությամբ 18-ին ծերժի հրաժարական տվեց ասեցի ինչու է պետք ես որպեսի դու դա ունենաս թե ինչպիսի ժառանգություն է ստացել դրանից հետո ավելի լավ լուծում կբերես կլինի քո պատիվը ավելի վատ լուծում կբերես արդեն կլինի քո հայտարարությունը ես իմ փորձից այս բանը արել եմ դեռ 2008 թվականին երբ որ որոշել էի արդեն տեխնատիոնս առաջադրել էլի ես այս հարցի ինձ համար ամենագլխավոր հարցը սա էր ուզեցի ֆիքսել այն վիճակը, որ Միսկի խմբի համանախագահները ներկայացրել էին որպես վերջին փաստաթուղթ, վերջին փաստաթուղթը։ Որովհետև Կազանյանից հետո էլի բաներ էր փոխվել, այդպիսի բաներ կար։ Ուրեմն ինչ ստացվեց։ Ես հրավիրեցի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին։ Նրան ասացի, դեսպանն էլ չէր, հավատարմատար էր այդ ժամանակ։ Նրան ասացի, հիմա Միսկի խմբի համանախագահությունը հայտարարել է, որ կողմերի միջև, այս մադրիդյան սկզբունքների շուրջ, այդ առաջին պլանը, համաձայնեցվել է 99%-ով, մի քանի անգամ սա հրապարակելու։ Ասի, ոչինչ բան չեք պահանջում, խնդրում եմ, տեղեկացրեք Բրայզային, թող այս 99%-ը թղթի վրա ցույց տա, թե ինչ է, և առաջարկի կողմերին որպես պաշտոնական փաստաթուղթ։ Մինչև այդ Միսկի խումբը պաշտոնական փաստաթուղթեր չէր ներկայացրել։ Նրանց մոտ մեր ժամանակ ուրիշ էր մեթոդը։ Մեր ժամանակ համանախագահները գալիս էին պատրաստի փաստաթղթերով։ Մեզ հետ չէին բանակցում։ Իրենք գալիս էին մի փաստաթղթով, երեք կողմերին Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջան։ Եթե կողմերից մեկը չեր համաձայնում, գնում էլի էին մտածում, հաջորդ փաստաթուղթը, հաջորդ փաստաթուղթը։ Իսկ Մինսկի խմբի համանախագահությունը, բանը, արդեն մադրիդյան սկզբունքների ժամանակ, նրանք իրենց մեթոդը փոխել էին։ Ոչ թե գալիս սկզբում բանակցում էին, այլ բերում էին պատրաստ փաստաթուղթ։ Սա է, միշտ այդպես է եղել, թե մադրիդյանի հետ կապված բոլոր փաստաթուղթերը, հետո եղավ Կազանյանը, հետո եղավ Լավրովինը եւ այլն եւ այլն։ Սա է եղել։ Ասացին ինչու։ Ասացի, որովհետեւ գիտեք ինչ, դա եւ ինձ է պետք։ Եվ անգամ Սերժին, եթե նա ընտրվի նախագահ, որպեսի մենք ֆիքսենք, թե ինչպես ենք, ինչ որ կետից ենք սկսելու Ղարաբաղյան ճարտարապետական գործի ընթացքը։ Պերինայի այդ նամակը կա, հրապարակված է Վիկիլիքսում, և մեկ ամիս հետո Բրայզան պաշտոնապես ներկայացրեց այդ փաստաթուղթը։ Նույն բանը ես Նիկոլին էի ասում, հիմա դու պիտի ֆիքսես, թե ինչ ժառանգություն է ստացել, և ուրիշ խոսակցություն չի եղել, բայց այդ ձայնագրությունը կպահանջեք Նիկոլից։ Համեցեք, Կորյուն Սիմոնյան հրապարակ օրաթերթ պարոն նախագահ պատասխանելով Նիկոլ Փաշինյանի բանավեճի առաջարկին դուք պարոն Մուսինյանի միջոցով ասել եք որ ազգախոսության պատուհասի հետ բանավիճելու չունեք այդ բանաձևի դուք համաձայն եք ազգախոսության պատուհասի հետ Ես ոչինչ չեմ ասում կարող եք համաձայն չեք ուրեմն Չէ չեմ ուզում եք դա Պատահասը, բայց ոչ ազգակորդը։ 2020 թվականի ապրիլի 7-ին ձեր կողմից, ձեր հեղինակած պատերազմական իրավիճակի թելադրանքով հոդվածում դուք անդրադառնում էիք համավարակի դեմ պայքարին և ասում, որ գործող իշխանությունները չնայած ինչ-ինչ հերությունների այնուամենայնիվ պատասխանատու կերպով են վերաբերում այդ իրավիճակին և ընդդիմությունը
հակակարողությունը անում փորձում է ցեղ շփրկել, այսինքն պաշտպանում է իշխանությունը եւ քննադատում ընդդիմությանը։ Հարցը հետեւյալն է, երբ ձեզ համար պարզ դարձավ, որ Նիկոլ Փաշինյանը ազգակործ անպատու հաս է եւ արդյոք դուք չեք սխալվել այդ ժամանակ պաշտպանելով Նիկոլ Փաշինյանին, չնայած ձեր մասին հնչեցող այն պնդմանը, որ դուք վերջում միշտ ճիշտ եք դուրս գալ։ Ո՞վ է ասել այդ բանը։ Նիկոլ Փաշինյանը բոլորը պնդում է։ Եվ դուք համաձայն եք դրա հետ։ Ես դելի չեմ մեկնաբանում։ Լավ։ Վարակի հետ կապված է իրավիճակին, իսկապես դա աշխարհի, ամբողջ աշխարհի համար շատ մեծ ակնկալ էր, ոչ մի երկիր պատրաստ չէր, երկրներ եղան, որ մեզից շատ ավելի ծանր վիճակում են, կամ Իտալիան, Ֆրանսիան, այդպիսի զարգացած պետություններ, եւ դա իսկապես պատերազմ էր առանց ֆրոնտի, ոչ ճակատ կար, ոչ թիկունք կար, ոչ կողքեր կային, թևեր կային, եւ այդ ժամանակ ես այո գնահատել եմ ոչ թե Նիկոլի, դուք այդտեղ մի փոքր սխալակ այդպեսի, ես գնահատել եմ Թորոսյանի եւ Ավինյանի աշխատանք, նա էր բարետը, չէ, սա եմ գնահատել, եւ ես չեմ զղջում, այդ մարդկանց պետք էր խրախուսել, որովհետեւ ամեն կողմից հարվածում էին, լսեք, ինչքան ուզում եք հարվածեք, այդ գործը անողները իրենք են, ուրիշ անող չկա։ Ես այո, նրանց մի քիչ ինչպես ասում են, նաև փորա տվեցի, քաջալերեցի, սա իր ամբողջ գաղտնիքը, ուրիշ ոչ մի բան չկար։ Ալինա Դավթյան, Նյու Արմենիա լրատվական։ Պարոն նախագահ, Ռոբերտ Քոչյանի ճամբարից պնդում են, որ Արցախը բանակցություններից դուրս է մղվել ձեր նախագահության տարիներին, դա մեկնաբանում են նրանով, որ 97 թվականին դուք բանակցային հանդիպումներ եք ունեցել 4 անգամ, առանց Արցախի ներկայացուցիչի, ինչպես եք մեկնաբանում սա։ Ինչ է նշանակում 4 անգամ առանց Արցախի ներկայացուցիչի։ Դա ասել է 3 Ռոբերտ Քոչյանի ցուցակի 3-րդ համար Աննա Գրիգորյանը հանրայինի հետ։ Բայց ինչի 4 անգամ։ Ես միլիոն անգամ եմ բանակցություններ ունեցել առանց Արցախի, երբ որ ես գնում էի Ելցինի հետ, հանդիպում էի, չի պետք խոսեի Ղարաբաղի հարցի մասին, իմ պարտները Ելցինն էր, ինչ կուզեք ասեք, ինչքան միջնորդներ, բաներ կա, նախագահն է որոշում, այո, ամեն անգամ իմ գլխավոր թեմաներից մեկը եղել է խոսել Ղարաբաղի մասին, Շիրակի հետ, որ խոսում էի, Միտերանի հետ, Բուշ ավակի հետ, Կլինտոնի հետ, բայց ինչ պետք անեինք, Այդ ինչ զարմանալի հանելու կա գյուտել Ռոբերտ Քոչարյանը, ինքները 10 անգամ առանց Ղարաբաղի գնացել հանդիպել Ելցինի հետ, Միտերանի ոչ, Շիրակի հետ, մյուս նախագահաների հետ, սա սովորական բան է, այնտեղ ինքը էլի մանիպուլյացիա է անում, լսեք, Ղարաբաղյան կարգավորման պրոցեսի միակ ատյանը Մինսկի խմբի համանախագահությունն էր, ուրիշ ոչինչ, իսկ Ղարաբաղը այդ ատյանում ճանաչված էր որպես լիիրավ հակամարտող կողմ, կողքի բանակցությունները, որոնք միշտ էին ընթանում, եւ եթե չընթանային, ոչ մի բան չէր ստացվի, հետո դուք մի բան էլ պակաս ասեցիք, իբր թե Ժիրայ Լիպարիտյանը մի տարի բանակցել է իրենց վիզավի հետ Ադրբեջանի անունը մոռացա, Գուլուզադեի հետ, այո, խոսել են, դա բանակցություն չի, ասում են, բանակցությունը այն է, երբ այդ օրգանը, որտեղ դու բանակցում ես, որոշումներ է կայացնում, որոշումներ կայացնում էր միայն Մինսկի խմբի համանախագահությունը, իսկ դրանից դուրս հազար ու մի կոնսուլտացիաներ կարող էին լինել, շոշափելու համար գոնե ասենք Ադրբեջանի մտադրությունները, տրամադրությունները եւ այլն եւ այլն, փոխանակ դա քաջալերեին այդ քայլը, Գովեյին, ասեմ, միջազգային հանրությունը գովում էր, բայց Ռոբերտ Քոչարյանը հետին թվով այն ժամանակ ինքն էլ չէր բողոքում, բացարձակապես, չկա այդպիսի բան, չեք գտնի, հետին թվով հիմա մի պատրվակ է գտել, որ իբր թե Ղարաբաղին հակամարտության կողմից հերացրել են Ժիրայ Լիպարիտյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը, կրկնում եմ, Ղարաբաղի հարցը քննվում էր համանախագահության ատյանում, այդտեղ էր, որ Հայաստանը
Karabağ'ı, Ադրբեջանը գտնվում էին հավասար վիճակում, հավասար վերջնական վճիռ կայացնելու, դրանցից որևէ մեկի վետոն արգելափակում է հարցի կարգավորումը։ Եվ Ղարաբաղը մի քանի անգամ այդ վետոն կիրառեց։ Դավիթ Գալստյան, Սպուտնիկ Արմենիա, պարոն նախագահ Նիկոլ Փաշինյան երկրորդ անգամ առաջարկը կրկնեց Ադրբեջանին, որպեսզի հայելային կերպով հետ քաշեն զորքերը Սոտ Խոզնավար հատվածում, որից հետո արդեն որոշեն սահմանային ճշգրտումներ իրականացնեն, բայց կարծես թե այդ հատվածը ոչ ամբողջական այն հատվածն է, որը նախկինում Արցախի տարածքն էր, որովհետև դրանից հատված, Խոզնավարից հարավ հատվածը չի ընդգրկվում փաստացի, այսինքն փաստաթուղթ կար կամ պայմանավորվածություն կար, որը չի բացահայտում ճանապարհների հետ կապված, և այդ ներքևի հատվածը չի նշվում։ Եվ որոշ փորձագետներ կարծիք են արտահայտում, որ սովետական սահմանների ճանաչումը կբերի Արցախյան արձի փակման ընդհանրապես և Ղարաբաղի մասին կարելի մոռանալ դրանից հետո։ Ձեր կարծիքն հետաքրքիր, արդյոք սովետական սահմանների ճանաչման հնարավորություն կամ կարող է Հայաստանը թույլ տալ այդպիսի բան, չքաշելով Արցախի վրա։ Գիտեք ինչ, թույլ տալ, չտալ ինձ կախված չի։ Միջազգային հանրությունը, ՄԱԿ-ի, հանձին ՄԱԿ-ի, Խորհրդայի Միության նախկին Հանրապետությունների անկախությունը ճանաչել է այն սահմաններով, որոնք եղել են Խորհրդային Միության ժամանակ։ Այստեղ ոչինչ չեք կարող փոխել։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանը այդ սովետական սահմանն է, ուրիշ ոչինչ։ Եթե այդքան ուժեղ եք, կարող եք գնալ գրավել, բայց փոխել հնարավոր չէ։ Իսկ այդ մանրամասները, որ դուք ասեցիք, այսպիսի վեճեր կան, այսպիսի իրադարձություններ, դա անընդհատ լինելու է մինչև վերջի վերջո Հայաստանը Ադրբեջանի հետ հստակ պայմանագիր չստորագրի։ Դա լինելու է, ամեն օր է լինելու։ Գերիներ են խլում, չգիտեմ, հովիվներ են փախցնում, այդպիսի անկայուն վիճակ է։ Դա այդ հարցը պիտի տաք Նիկոլին, ոչ թե ինձ։ Համեցեք։ Նահուսեփյան հետքի եմ, պարոն նախագահ, եւ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ձեր մոտեցումը Արցախյան հարցի վերաբերյալ այն էր, որ Արցախը պետք է տանք Ադրբեջանին եւ այդպիսով թեման համարենք փակված, դուք ասացիք, որ Փաշինյանը քաղաքականությունից ոչինչ չի հասկանում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ։ Ձեզ եմ հարց տալի, հասկանում է։ Ես չմեկնաբանեմ։ Այն վախենում եք մեկնաբանելուց։ Ոչ, պարզապես։ Բայց ինչ չեն վախենում։ Նա ձեզ հետ որոշ ճանապարհ է անցել, այդ ընթացքում նա չի հասցրել լիարժեք պատկերացում կազմել Արցախյան խնդրի վերաբերյալ, կամ գոնե այն ժամանակահատվածի, երբ դուք էիք կառավարում։ Շատ լավ, ես այդ հարցը շատ լավ հարցի, ես մի անգամ մի բան ասացի 96 թե 97 թվականներին, որ Արցախի կարգավորման խնդրին էքսպերտային մակարդակով տիրապետում է 6 հոգի։ Ես, Ռոբերտ Քոչարյանը, Արկադի Ղուկասյանը, որը մասնակցում էր բանակցություններին, մեր արտաքին գործերի նախարար ժամանակ Ոսկանյանն էր, և Ալեքսանդր Արզումայանն էր, և 6-րդ ով էր, Արկադի Ղուկասյանը, Վազգեն Սարգսյանը ասացի, 6 հոգի է տիրապետում, հիմա իսկ 3 հոգի էլ չի տիրապետում դրան։ Այդ կողքը լինելը, միասին ճանապարհ անցնելը ոչինչ չի նշանակում, ամեն մարդ իր գործն ուներ։ Փորձագետի մակարդակով եմ ասում, այսպես ականջի ծայրով գիտեին ինչ-որ բաներ, բայց փորձագետի մակարդակով սա էր։ Եվ չկարծեք, որ շատ էին այդպիսի փորձագետները։ Ռուսաստանում կար մեկը, Կազիմիրովը, Փայլում փորձագետ էր, Փայլում։ Միացյալ Նահանգներում կար շատ լավ փորձագետ, այլ ուրիշ չեմ էլ հիշում։ Այդտեղ ինչ կա, Նիկոլ Փաշինյանը ինչի՞ց է նեղացած, չի հասկացել։ Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր է դեռ չի հասկացել այդ Ղարաբաղի հարցը։ Համեցեք, հաջորդը։ Հիմա էլ իմացեք, 3-4 հոգուց տամ 5 հոգի կա, որ գիտեն։ Իմանալու համար ես պիտի իմանամ,
Պուտինի մտադրությունները, Շիրակի մտադրությունները, Ամերիկայի մտադրությունները, ես հիմա մասնավոր անձ եմ, ոչ ոք ինձ դա չի ասի։ Դա ասում են Նիկոլ Փաշինյանին, այդ մարդն չի հասկանում ինչ ասի։ Վովա Հակոբյան, Սիվիկ եմ, պարոն նախագահ, դուք միշտ խոսում եք ժամանակի կարևորությունից, ես նշում եք, որ այն ինչ հնարավոր է այսօր, կարող է հնարավոր չլինի վաղը, և հայտնի է, ոգոչային է փաստել, որ սկսած իր ժամանակներից Ղարաբաղի կարգավորման հարցում Ալիևը և Ադրբեջանը ընդհանրապես հրաժարվել է կարգավորման բոլոր տարբերակներից, երբ բանակցել են, ասել են իրավիճակի ինչ-որ հանգուցալուսման, միշտ հրաժարվել են, և դուք էլ նաև հանրային եթերում նշեցիք, որ 96-97 թվականներին եղել է այդ քաղաքական խզումը, և այդ խզումը 24 տարի մինչև 2020 թիվը խորացել է։ Ինչ խզում ու միջև։ Քաղաքական խզումը նկատի։ Ու միջև։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև այդ քաղաքական խզումը առաջացել, որը խորացել արդեն 24 տարի։ Իսկ եթե ամուսնություն եղել Ադրբեջանի ու Հայաստանի, ինչու՞ որ հետո խզել։ Նկատունները մեր բալանսի առումով մեր խզումը։ Ահա այդ առումով։ Այո, խորացել մինչև 2020 թվականը։ Ես ուզում եմ հիմնալ, եթե այդ խզումը առաջացել եւ Ադրբեջանը հասկացել է, որ ժամանակը իր օգտին է աշխատում եւ ցանկացած կարգավորման տարբերակ մերժել է ստորագրել, ապա ինչպես էիք պատրաստվում 2017-ին կամ 2020 թվականին լուծել խնդիրը խաղաղ միջոց կարգավորման խաղաղ տարբերակով եւ փոզիչուներով եւ ոչ միակողմ լուծիչներով, ճնական։ Շատ լավ։ Ես դա որպես կոնստատացիա եմ հայտարարել, որ 96-97 թվականից հետո ուժերի հարաբերակցությունը փոխվելու է Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Այդ նավթային կորպորացիայի ստեղծումից հետո արդեն Ադրբեջանը փոխվեց։ Մինչև այդ մենք համադրելի պետություններ էինք, և բանակի թվով, և տնտեսապես, մեկ շնչին ընկնող, և այլն, և այլն։ Իսկ ռեֆորմներով և բանակի կազմակերպությամբ ահագին մի քանի քայլ առաջ էին Ադրբեջանից։ Բայց ես տեսնում եմ ինչ է գրելու։ Հայաստանից արտագաղթը պիտի շարունակվեր, այստեղ, չգիտեմ, 20-30 դոլար էր աշխատավարձը։ Նույնը Ադրբեջանից էլ կար արտագաղթ, բայց նրանց թվից, որ համեմատում եք, նրանց 8 միլիոնից էին, հեռանում մեզ մոտ 3.5 միլիոնից։ Ուրեմն, շատ էլեմենտար բան է, որ ժամանակը կարևորագույն ֆակտորն է, այն ինչ կարող ես այսօր, վաղը չես կարող անել։ Հենրիկ Մխիթարյանը այսօր դեռ լավ է խաղում, 2-3 տարի հետո չի կարող անել լավ խաղալ, հասկացի՞ք, այսպես է։ Ինչ։ 17 ես էլի փորձում էի ամեն ինչ անել, որ Սերժ անպայման գնա թեկուզ այս պահին լուծման, որովհետև պարզ է, Լավրովյան պլանն էր, դրված էր, ես այդքան բաներ չեմ բացատրել։ Ինչպես այդ ժամանակ արդեն Ալիևի դիմադրությունն էլ վերջացել էր, աշխարհի համբերությունն էլ ավարտվել էր, և Ռուսաստանը, Ամերիկան ու Ֆրանսիան մեր ճնշում էին գործադրում Ալիևի վրա։ Էլի կարողացավ, որովհետև մենք դանդաղեցինք, ոչինչ չարեցինք։ Լավրովյան պլանը 18 թվին կար, Սերժը պիտի ստորագրեր ու մի կողմ քաշվեր, ասեց ստորագրում եմ, համաձայն եմ։ 11 ասացի, 11-ի, 17-ի մասին էի խոսում, էլի հետ գնացի։ Լավ, բան չասեցի։ Հովանես, ես Ադրբեջանի գործողությունները չեմ մեկնաբանում, ես մեկնաբանում եմ մեր իշխանությունների մեկնաբանում, չարեցին այն, ինչ որ պետք էր, սա է մոտեցում։ Շնորհակալություն, Հովանես Շահոկյան, Սպուտնիկ Արմենիա։ Պարոն նախագահ, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի երեկվա ձայնագրությունը միանշանակ չընդունվեց, տարբեր մեկնաբանություններ եղան, ինձ հետաքրքրի է ձեր կարծիքը, ում օգնին էր դա և ինչ ուղղեր ձեր պարունակում։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ, Նիկոլն էլ այդպես օրու մեջ այդպիսի բաներ է գցում, ինձ համար գարշելի է այդ երևույթը, երբ որ ընտրությունների ընթացքում չապացուցվող այդպիսի, ինչ ասեմ, մանիպուլյացիաներ ասեմ, այդպիսի կեղտոտ քարոշչություն է դա ընդամենը, բացարձակապես, դա իմ մեկնաբանելու բանը չի, հարցրեք Սերժին կամ Նիկոլին, զզվելի բան է ուղղակի, կոմպրոմատների բան է, պատերազմ է սկսվելու, բա դու ես, ու այդ կոմպրոմատների 90% էլ սուտ են, բացարձակ։ Բովանդակությունը զիբիլ է, ինչ իմ ասի խոսել։
Սիվիլնետ, պարոն նախագահ, դուք խոսում եք Արցախի արդյունք կորցված հնարավորությունների մասին, որ Հայաստանի իշխանությունները անհետաթ խնդիրը չէին լուծում եւ այլն։ Այս պահին դուք ոնց եք տեսնում Արցախի ապագան, ինչ է սպասվում Արցախին, ռուսական ներկայությունը ավելանալու է, ինչ չլինելու, որն է ձեր կարծիքը։ Այս հարցին ես էլի շատ մանրամասն եմ պատասխանեցի Պետրոսի հետ տված հարցազրույցում։ Լսեք ինձնից, չսպասեք այսօր ճշգրիտ տեղեկություններ։ Պուտինը, Շիրակը, չգիտեմ, Մակրոնը եւ Բայդենը այսօր խոսում են Նիկոլի հետ։ Ես քաղաքագետ չեմ, դուք ցանկացած քաղաքագետի հարց տվեք, բոլոր հարցերի պատասխանը ես կտամ, միանգամից։ Չի լինի որևէ խնդրեմ, ասեք, եւ մի այսպիսի մի գեղեցիկ տերմիններով չտայր լուծում։ Ես չեմ այդ տեսակից չեմ։ Ես պիտի իմանամ, ինչ է պարտներների մտադրությունը։ Դա ասում եմ, ասում են այսօր ոչ Ռոբերտին, ոչ իդ, ոչ Սերժին, ասում են միայն Նիկոլին։ Նայա չգիտեմ, հասկանում է, թե հասկանալով էլ, հասկանալուց հետո էլ աղավաղում է նրանց ասածները։ Երկուսն էլ հնարավոր է, կարող չի էլ հասկանում։ Ես դրան ավելի շատ դրան եմ հակված։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, ինչ պիտի լինի ապագան ռուսական զորքերի հետ կապված, 5 տարի է չէ նշված, հիմա ինչպես, 5 տարի պայմանագրում 5 տարի է գրված, ուրեմն ես կանխատեսում է այդպիսի հարց, ուրեմն նախ սխալ պատկերացում կա, չգիտեմ, 95% մոտ, որ 5 տարի հետո ռուսական խաղապահուժերը հեռանալու են Ղարաբաղից։ Այդպիսի բան չկա։ Հիմա կարդում եմ պայմանագրի այդ հոդվածը։ Срок пребывания миротворческого контингента Российской Федерации 5 лет с автоматическим продлением на очередные 5-летние периоды. Այսինքն մի քանի անգամ դեռ 5 տարով էլի կարող են երկարացվել։ Եսլի ни одна из сторон не заявит за 6 месяцев до истечения срока о намерении прекратить применение данного положения. Այսինքն ինչ է պանիկա գցում, որ ռուսները 5 տարի հետո հեռանալու են, չեն հեռանալու։ Ինչ են եկել։ Այդպես թեթև թողնում, թեթևը թափ տալիս գնում են։ Գրված է պայմանագրում, վերջ, հասկացա՞ք, ուշադրություն չեք դարձրել ես, ոչ ոք ուշադրություն չի դարձրել։ Կներեք, դուք տվել եք հարցելի։ Միմա։ Իպրեսեմ Զարա Հարությունյան, Հայազգային կոնգրեսը հայտարարել է, որ ձեռնամուխը լինելու Մեղրի ճանապարհի կամ ինչպես ընդունված է ասել Մեղրի միջանցքի վերագործարկմանը, ինչու պետք է այդ ճանապարհը վերաբացվի, ինչով է ձեզ պայմանավորված պաշտոնական Երևանի դիմադրությունը եւ այն շահարկումները, որ որոնցով վերջին ամիսներին համակված է այս հարցը։ Ի վերջո խնդիրը ներառվել է ձեր նախընտրական ծրագրում եւ որն է դրա կարեւորությունը։ Ինչպես է գրված, ես չեմ հիշում այդ։ Խնդրում եմ կարդացեք, էլ։ Այո, կարդամ, ուրախությամբ։ Տարածի օրեն կոմ։ Մի բերեմ բացի։ Ձեռնամուխ լինել Մեղրից դեպի Ռուսաստան հյուսիս հարավ երկաթուղային ավտոմոբիլային եւ լուսամալողային միջանցքի կառուցման նախագծի իրագործմանը եւ նպաստել շահագրգիռ երկիրների կոալիցիայի ձևավորմանը։ Այդտեղ ի՞նչ միջանցք։ Գրավա Ձեռնամուխ լինել Մեղրից դեպի Ռուսաստան միջանցքի կառուցման նախագծի Մեղրի Ռուսաստան։ Մեղրի Ռուսաստան։ Ոչ թե Մեղրի միջանցք։ Դե ես ոնց որ այդ բառերը կան, ես դրա համար եմ հարցնում։ Այդ բառերը կան մյուսների տերմինոլոգիայում, որոնք միջանցք ասելով հասկանում են Ադրբեջան, Նախիջևան միջանցք։ Սա բոլորովին այլ բան է։ Ինչ բացատրեմ։ Մեկը ասում է Մեղրի Ռուսաստան միջանցք,
մեր կոնգրեսը դա է ասել։ Իսկ մյուսները խոսում են Ադրբեջան Նախիջևան միջանցքի մասին։ Վերջ։ Ոչ, Հայաստանը Ռուսաստանի հետ չունենակ մի ապահով ճանապարհ։ Ասենք որն է դրա կարևորությունը։ Դրանից ավելի կարևոր բան կա, որովհետև գիտեք, Վրաստանի ճանապարհները ինչ վիճակում են, Ադրբեջանի ճանապարհները մեզ համար փակ են։ Եթե դա ստեղծվի, դա մի հրաշալի կենսական երակ կդառնա Հայաստանի համար։ Համեցեք։ Շողի Գալստյան, Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն նախագահ, Հանրայինին ես արդեն ասուլիս տվել եմ։ Իմ հարցին չեք պատասխանել։ Մոնոպոլիա եք դերացում։ Վերջին մեկ ամսում ադրբեջանական զորքերը գիտենք, որ գտնվում են Հայաստանի տարածքում և այդ ընթացքում ռուսական կողմից հնչել է առաջարկ ստեղծել հանձնաժողով, որը կզբաղվի սահմանների դեմարկացիայով և դելիմիտացիայով։ Նախ ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս առաջարկի հետ կապված և ինչ է կարծում, ինչ ազդեցություն կունենա սա արցախյան խնդրի վրա։ Դա պարտադիր պայման է։ Հարևան բոլոր պետությունները, անկամ բարեկամական հարաբերությունների մեջ գտնվող, հստակ սահմանագծում են իրենց սահմանները, իսկ ոչ մի բան չկա։ Գուցե ուշացել ենք, մենք շուտ պիտի անենք այդ բանը։ Այստեղ ոչ մի, ասում եմ, վտանգ գոյություն չունի։ Դա պարտադիր պայման է, եթե անգամ թշնամի ենք, պիտի սահմանազատվի, եթե բարեկամ ենք, առավել ևս, որևէ թյուրիմացություն բան չցակի։ Չէ, դու արդեն ուրիշ հարց եք տալիս, միկրոֆոնով տվեք այդ հարցը։ Ես նկատում եմ այդ գործընթացը, ինչ որ ազդեցություն ունենա արցախյան խնդրի վրա, որովհետև ռուսական կողմի այդ առաջարկից հետո տարբեր տեսակետներ հնչեցին, որ այդպիսով Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հարց առաջ կգա եւ այլն, եւ դա կունենա նաեւ իր այդ հարցը միշտ է եղել։ 30 տարի այդ հարցը կա։ Ադրբեջանը միշտ խնդրել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու մասին, միշտ։ Իսկ ինչ վերաբերում է, թե Արցախի ճակատագրի վրա ինչ ազդեցություն կունենա դա, ես չեմ կարող ասել, որովհետև ինչպես քիչ առաջ ասացի, ես չգիտեմ Հայաստանի պարտներների տեսակետները, դա գիտի միայն Նիկոլ Փաշինյանը։ Մի բան են, ֆիքսենք, եկեք, մենք ոչ միայն պարտվել ենք այս պատերազմում, ոչ միայն պարտվել են, ավելի վատ բան է տեղի ունեցել։ Եթե Ռոբերտ Քոչարյանի մեղքով Ղարաբաղը դուրս դրվեց կարգավորման գործընթացից, այս պարտությունից հետո, Ալբերտ, հարց տվողին փակում ես, այս պատերազմից հետո արդեն Հայաստանն է դուրս դրվել որպես հակամարտող կողմ։ Հայաստանի կարծիքը ոչ ոք չի հարցնում, ոչ ոք։ Հայաստանը ոչ մի որոշում չի կարող ինքնուրույն կայացնել Ղարաբաղի վերաբերյալ։ Ասում եմ, ծանր պատերազմական պարտությունից հետո ավելի ծանր գուցե այն է, որ մենք այլևս, ինչ են ասում, խաղացող չենք, իգրող չենք այս խաղում։ Այլ հարցեր, մեկ վարկան տեսնեմ, ով չի հարցրել մինչ այդ, համեցեք։ Ով չի հարցրել, դա լիջ 90%-ը չի հարցրել, աման։ Չէ, ստեր երկրորդ անգամ։ Պարոն նախագահ, մի ճշտող հարց է նախ ներկայանամ, 5-րդ տարի Աննա Հովանեսյան, դուք հաստատ... Ո՞մ եք ճշտում ինձ, թե Նիկոլին է։ Չէ, ձեզ։ Դուք հաստատ իսկան բան արել եմ, ուրեմն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից մի հատված կարդացիք ռուսական զորախմբի խաղապահների ներկայության մասին։ Ուղղակի ուզում եմ հարցնել, ինչ երաշխիք, որ 5 տարի նրանալուց հետո Ադրբեջանը չի պահանջի խաղապահների դուրս բերում, քանի որ այդտեղ նշված է, որ խաղապահները կմնան, եթե երկու կողմն են համաձայնություն տան։ Այդպես չի գրած։ Ասում են, երբ եթե կողմերից մեկը առարկի, մենք այն ժամանակ կքննարկենք այդ հարցը եւ համապատասխան որոշում կունենանք։ Այսինքն, եթե առարկի երաշխիքներ կան, կարող է Ադրբեջանը պահանջի դուրս հանել, Ռուսաստանն ու Հայաստանը դուրս չգան։ Ինչ է ալեք, շատ հստակ է գրված այստեղ, ես ինչու են գրել, որովհետև ռուսները սա գրել են, որովհետև մտադիր չեն Ղարաբաղից հեռանալ։
Այսինքն այս պահին դուք նախապայմանվում եք։ Դուք ասեք։ Հա, վատե։ Չէ, խնդրում եմ դուք ասեք ձեր կարծիքը, ես կպատասխանեմ։ Վատե։ Եթե ռուսները դուրս գան, մի Ղարաբաղցի չի մնա Ղարաբաղում։ Բայց այդ վատը բանա։ Չհասկացա։ Պետք է մնա այնքան, մինչև ասեն ապահով լինի Ղարաբաղի մեջ։ Մենք էլ դինպաստ ենք։ Ես վերջին հոդվածներից մեկում գրել էի։ Հիմա Հայաստանը, որ ասացի արդեն հակամարտող կողմ չունի, այդ կարգավիճակից զրկվել է, մի բան պետք է անի։ Ամեն ինչով նպաստել, որ Ղարաբաղի բնակչությունը չհեռանա Ղարաբաղից։ Հայաստանում 30,000 դեռ Ղարաբաղցի կա, դրանց վերադարձնել Ղարաբաղ։ Մենք միշտ 91 թվականից Ղարաբաղին սուբսիդավորել ենք մեր բյուջեից, մեր աղքատ բյուջեից, մշտապես եւ առաջանցիկ, եթե մեր բյուջեն ավելանում էր, ասենք 2%-ով, նրանց ավելանում էր 4%-ով, որովհետեւ դեռ շատ հետ էին Ադրբեջանի տարածքում նրանք։ Նրանք ամենահետամնաց շրջանն էին, թեև շատ աշխատասեր, բայց ամենաքիչ ֆինանսավորվող Ադրբեջանի կողմից։ Մենք դա անում էինք, հետո ավելի մեծացա, ես պահանջում եմ, գտնում եմ, որ մենք պետք է ավելացնենք դա, եւ Սփյուռքի բոլոր այդ, չգիտեմ, հումանիտար օգնություններ, ինչ կա, չկա, պետք է ուղղել Ղարաբաղի բնակությանը իր տեղում պահելու։ Սա է մեր խնդիրը։ Եվ այստեղ 100%-ով Հայաստանի եւ Ռուսաստանի շահերը համընկնում են, որովհետեւ եթե Ղարաբաղում հայ չմնա, ռուսները պիտի թողնեն գնալ։ Էլեմենտար է։ Կներեք, երկրորդ անգամ Արմինե Ավետյան, ներողություն եմ խնդրում։ Պարոն նախագահ, ընտրությունների մասնակցող մի շարք կուսակցություններ գտնում են ընտրությունների մոտ պահեք, էլի մոտ պահեք։ Ընտրություններից արդեն հետո պետք է վերանայել Ռուսաստանի հետ մեր պայմանագրային, համաձայնագրային հարաբերությունները, օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ասում է նոր ռազմաքաղաքական հարաբերություն պայմանագիր պետք է կնքվի, Վանեցյան Ռուսաստանում հայտարարեց, որ ավելի սերտ պետք է ինտեգրվենք Ռուսաստանին, մեկ այլ կուսակցությունն ասում է միութենական համաձայնագիր պետք է ստորագրենք, ձեր կարծիքով կան նման ավելի կարկառուն անուններ կարող եք տալ։ Այնուամենայնիվ ձեր կարծիքով, այնուամենայնիվ ավելի հանճարել մարդկանց դուք հիշեք բոլոր հանճարներին ձեր կարծիքով, ես եւ խնդրում եմ պատասխանեք, կա անհրաժեշտություն լֆիկը բան Ելի ինչքան կուզեք։ Շատ լավ։ Կա անհրաժեշտություն որևէ փոփոխության։ Ինչպես։ Կա անհրաժեշտություն Ռուսաստանի հետ որևէ հարաբերությունների փոփոխության, ավելի սերտացման, թե եղած մակարդակ ավելի արդյունավետ օգտագործելով էլ կարող ենք մենք։ Շատ լավ, եթե դուք հարցը լրացնեիք երկրորդ կեսով, ամեն ինչ տեղի կընկներ։ Բա մի շատ ավելի հզոր հանճարեղների, կարկառունների բանկա, որ Ռուսաստանի հետ ամիջապես պետք է խզել բոլոր հարաբերությունները, ընդնել Ամերիկայի դիրքը, չգիտեմ, ՆԱՏՕ-ի դիրքը եւ այլն եւ այլն։ Դե թող տան իրար վերջացնեն, վերջացնեն։ Չէ, դա։ Ես հիմա ինչ պիտի մեկնաբանեմ այդ խոսակցությունները։ Հայ-ռուսական հարաբերությունները հաստատված են հրաշալի իրավաքաղաքական հիմքի վրա։ Այդպիսի պայմանագիր, որ 97 թվականին ենք մենք ընկել, այդ մեծ պայմանագիրը, որը կոչվում է, ինչ է կոչվում, համաձայնության, բարեկամության եւ անվտանգության պայմանագիր, համատեղ անվտանգության պայմանագիր։ Փայլուն իրավաբանական, դրա տակ բազմաթիվ ուրիշ օրենքներ, եւ օտային պաշտպանության համատեղ զորաբաժանումը, եւ սահմանապահ համատեղ իրարումը, չգիտեմ, հազար ու մի, այդ բոլորը կընկվել են իմ օրոք, այս բազայի հիմա վրա։ Եթե դա չլիներ, մենք շատ ավելի շուտ պարտված կլինեինք Ղարաբաղում, եւ Նիկոլի բախտը կբերեր, այդ պարտությունը իր գլխին չընչարթվի։ Համեցեք, հետո դուք։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանն առաջարկում է իր որդուն տալ եւ վերադարձնել մեր ռազմագերիներին։ Ուզում եմ ձեր դիրքորոշումը այս հարցի հետ կապված, Հայաստանի կոնգրեսն ինչպես է պատկերացնում մեր ռազմագերիների վերադարձը։ Ներողություն, դուք սկսեցիք մի գարշելի փաստից,
այդ գերիտալու այդ սենտիմենտալ հնդկական կինոյի այդ տեսարանները ամոթ է դրա մասին խոսելը, ուղղակի ամոթ է մեր ժողովրդի համար։ Ռազմագերիների վերադարձը, ինչու միայն դա, սահմանների այդ չճշգրտությունը, սա խնդիրներ են, որ պետք է լուծի Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ։ Հիմա ես ինչ էլ ասեմ, որը փաստ չունեմ, որ դա ինչ-որ ձևով կարող է լուծվել։ Դա պիտի Հայաստանում ստեղծվի մի նորմալ կառավարություն, որը կարողանա, ինչ ասեմ, արժանապատիվ կերպով համագործակցել իր պարտներների եւ հակառակորդների հետ, ուրիշ ոչինչ։ Հաջորդը դուք Վերջացավ, հա, ոնց որ հարցվող չկա։ Չէ, դուք տվել եք հարց։ Այս կողմից կարել է։ Ինչպես։ Դեռ չկա մարդուր առաջ։ Նաչալնիկին ասեք, ես չեմ։ Դեռ որ շուշ ենք տեսնում, հարցեր շատ ենք ուզում տալ պարոն նախագահ։ Պարոն նախագահ, որը այսպես։ Պարոն նախագահ Ռոբերտ Քոչարյանը քարոզ արշավի ժամանակ մի քանի օր առաջ հայտարարեց, որ նա երբ եկել է իշխանության, նախկին իշխանությունների ինչի ցանկացա քաղաքական գնահատական տա, որպեսզի նո բառացի չեմ մեջ բերում, ինքն եմ արտահայտում, որպեսզի այսպես բախումներ չլինեն, սակայն նաև հայտարարեց, որ հունիսի 20-ից հետո պետք է այո նախկիներին գնահատական տա։ Ձեր կարծիքն եմ խնդրում, եթե իհարկե հարկեք համարում դրան անդրադառնալ, եւ մի այսպեսի ոչ քաղաքական հարցեր, դուք Նիկոլ Փաշինյանի հետ ինչպես նշվեց, որ մի փուլում քաղաքական պայքարի մեջ եք, հա, եղել, ճանապարհ եք անցել, ձեզ համար այն ժամանակվա Նիկոլի եւ այս ժամանակ այսօրվա Նիկոլի մեջ, այսինքն այն ժամանակ դուք պատկերացնում եք, որ Նիկոլը այսօրվա Նիկոլն է, թե շատ փոխվել է կամ ինչ-որ մարդկային չափ տեղ ունեցել։ Այս ժամանակ ես ինչպես պատկերացնեի, որ Նիկոլը դառնալու է Հայաստանի վարչապետ։ Այս մեկ։ Հետո ասում եք Նիկոլի հետ եմ աշխատել, հա, այո, մի 2-3 տարի, այո, եղել է, մինչև մենք մեր կոնգրեսի դաշինքը մտավ պարլամենտ, մտնելուց հետո հենց առաջին օրը նա խզեց իր կապերը կոնգրեսի հետ։ Իրեն հարցրեք, ես պետք է ասեմ, թե Նիկոլը ինչու արեց, հարցրեք իրեն։ Ուրեմն առաջին օրը միանգամից խզվեց, վերջացավ, նա արդեն իր ծրագիրն ունի, իրեն պետք էր մի անգամ պատգամավոր դառնալ, որ դառնա հանրային դեմք, հանրային դեմք, բայց ասեմ, այդ մարդը շատ հետևողական, սևեռուն մարդ է, մի նպատակ որ դրել է, մինչև վերջ եղավ, չէ, հետո այդ ռյուկզակները հակավ, եկավ, դառավ Հայաստանի թագավոր։ Իսկ որ ասում եք նրա հետ, իսկ Ռոբերտի եւ Սերժի հետ, ես շատ ավելի երկար եմ շփվել, երկար եմ համագործակցել, այստեղ ինչ կա, կարող ենք համագործակցել շատ լավ, բարեկամաբար, բայց ինչ-որ պահի նաեւ կարող ենք խզվել, եւ խզվեցինք այդ սկզբունքային հարցի պատճառով, եւ Վազգեն Սարգսյանի հետ, եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, եւ Սերժ Սարգսյանի հետ, այդ 98 թվականի իմ հրաժարականով մենք բացարձակապես խզվեցինք, վերջ։ Հարց կար, որ Քոչարյանը ասել, որ ես չեմ հետապնդել իմ նախկիններին, հիմա ես դա պիտի մեկնաբանեմ, էլի պիտի Քոչարյանին հարցեք, ինչ ես անելու, գնդակահարելու ես այս նորերին, ինչ ես անելու, արդեն ասում է, վենդետա եմ անելու, մեկ-մեկ բոլորին պատժելու է։ Եթե ձեզ համար սա ուրախալի հեռանկար է, ես չեմ պատկերացնում։ Նույնը Նիկոլն է ասում, մեկ-մեկ պատերի տակ շարելու եմ, չգիտեմ, շարք, հետո գնդակահարելու եմ, ծեփելու եմ պատին, հրեմ ասվալտին եվ այլ միատել ավելի նույնչ հայույակ էր տվել։ Դուք շատ լավ գիտեք ինչի մասին եք ուզում։ Երկու անգամ տրսնել էր այդ բառը։ Պարոն նախագահ,
մոտ պահեք, հա խնդրում եմ։ Պարոն նախագահ, ձեր հայտնի առաջարկի մեջ դուք այսպեսի ձևակերպում եք արել, որ Փաշինյանի իշխանությունը շատ ավելի մեծ սպառնալիք է, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող սպառնալիքը։ Ուզում եմ մի փոքր փակագծերը բացեք։ Կա ինչ-որ վտանգ, թաքնված վտանգ, որի մասին մենք դեռ չենք խոսում, բայց այդպիսի մտահոգություններ ունեք, մասնավորապես որն է այդ սպառնալիքը եւ դրանից ավելի վատ որ սցենարն է, որ հնարավոր է լինի, այդ մասով եմ ուզում պատասխանել։ Քիչ երկու բանը հարցը ոչ չբռնեցին իրար հետ։ Այո, ես նրան համարում եմ ավելի մեծ չարիք, քան Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող վտանգը։ Որովհետեւ ես վստահ եմ, մենք Հայաստան, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ գալու եմ մի օր, մենք նորմալ հարաբերություններ ենք հաստատելու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հետ նորմալ հարաբերություններ իր ընտանիքը չկարողան, այսօր ինչ ասեմ։ Կարող է, որ մեկը ձեզանից նորմալ հարաբերություն ունեցած է Միրոտ Նիկոլ Փաշինյանի հետ։ Այո, գալու է այդ օրը, երբ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ մենք ունենալու ենք նորմալ հարաբերություններ, բարիդրացիական հարաբերություններ, որովհետեւ դա միայն երկկողմանի չէ։ Դրանում շահագրգռված է նաեւ Ռուսաստանը, առաջին հերթին Ռուսաստանը։ Ռուսաստանին ձեռ է տալիս հիմա, որ հաշտություն կայանա Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ամբողջ աշխարհին է դա ձեռ տալիս, դա է լինելու, բայց դրա համար պետք է Հայաստանում նորմալ իշխանություն լինի։ Եթե նորմալ իշխանություն չեղա, եթե Նիկոլը մնաց, գիտենք արդեն ինչ է լինելու։ Ռոբերտն ու Սերժը, նույնպես Սերժը չի էլ հավաքտո, Ռոբերտ Քոչարյանը նույնպես նա ռեալիստ չի, իրատես չի, նրա տեսադաշտի կենտրոնը ինքն է, իրենից բացի ոչինչ չի տեսնում, իրեն թվում է ինքը ամեն ինչ կարող է անել, թողանի, տեսել ենք նրա արածը։ Եվ եթե հաջողվում է վերարտադրվել այդ սպառնալիքը, որն է Նիկոլ Փաշինյանի իշխանության, եթե հաջողվում է վերարտադրվել։ Ո՞ն վերարտադրվելա։ Ինչպես, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ իշխանության, այդ սպառնալիքը որն է։ Նիկոլ արդեն տեղով սպառնալիք է, ես ազգի չի։ Ազգակործան է, կեսն է կործան է, մյուս կեսն է կկործանի, կվերջանա, ինչ չէ։ Լավ, եւս երկու հարց եւ ավարտենք, պարոն։ Չէ, ես կարող եմ հավեսին դեմ 800 հարցի պատասխանել։ Ընդեմ, այս Պարոն նախագահ, դուք առաջարկել էիք Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին դաշինքով մասնակցել այն պայմանով, որ նախկին նախագահներից որևէ մեկը չպետք է հավակնի վարչապետի պաշտոնին, այդ դեպքում որևէ պետական պաշտոնին, որևէ պետական պաշտոնին, առավելևս այդ դեպքում ով պետք է լիներ, ով պետք է գլխավորեր այդ դաշինքի ցուցակունը, նման մարդ ձեր աչքի առաջ։ Ինչու ցուցակ, ցուցակից դուրս են կարող էլ վարչապետ կարող ենք մենք առաջադրել որևէ ֆրակցիա։ Ես ասել եմ արդեն, ես չեմ անց չեմ ասել, պիտի լինի ճգնաժամային կառավարության մի տեխնոկրատ, փորձված կառավարչական ունակություններով օժտված մարդ, որը կարող է 1-2 տարում իսկապես աշխատեցնել, լիովին աշխատեցնել այս ջարդված, ջախջախված պետական մեքենան։ Հայաստանի պետական մեքենան ջախջախված է, ոչ ոստիկանությունն է իր գործանում, ոչ դատարանները, ոչ տեղական կառավարման մարմինները, ոչ մեկը, բացարձակապես։ Մինչև դա չանենք, մենք առաջին հերթին են 90 թվականին, մենք այդպիսի վիճակ ստացանք, այդպիսի 90 թվականին կոմունիստական կուսակցությունը բացարձակապես չէր տիրապետում երկրի իրավիճակին։ Գիշերները Երևանում, հիշում եք, ոնց որ ռազմաճակատներ, ամեն կողմերից կրակում էին, բայց մենք մի քանի ամիսների ընթացքում Աշոտ Մանուկյանի, Վանո Սիրադեղյանի ոստիկանության գործով մենք ամբողջ այդ բանը վերականգնեցինք, մենք զինաթափարեցինք բոլոր անօրինական զինյալ ջոկատները, բոլորին, մյուս մասին էլ պարտադրեցինք, եւ մի մասն էլ կամավոր եկան, ենթարկվեցին խորհրդարանի ազդեցության տակ գտնվող զինված ուժերին, այդ ձևով մենք հաբը վերացինք, ուրիշ ձև չկար։ Հիմա այսօր մեր պետական մեքենա գոյություն չունի, ոստիկանությունը զբաղված է
ես ընդրական բաներով քրեական տարերը ծաղկում են գողություն, ավազակություն, սպանություններ։ Դա ինչից է գալիս։ Որտե՞ղ ոստիկանությունը բացարձակապես ուրիշ գործով է զբաղվում։ Բանի հրապարակում, հանրապետության հրապարակում ոստիկանության անձնակազմի կեսը գտնվում էր այդտեղ ամիսներ շարունակ։ Ինչ եք ուզում։ Այսինքն կհամաձայնեիք, որ այդ ցուցակը չգլխավորեր հակ ներկայացուցիչը։ Ոչ մի հակ, ոչ մի, չգիտեմ, դաշնակ, ոչ մի ինչ ԿՊ, հա։ Գլխավոր ասում եմ, մասնագետ, դա քաղաքական դեմք չպետք է լիներ։ Այդպիսի ճգնաժամային պահերին հենց այդպես հրավիրում են տեխնոկրատի, որը կարողանում է, շատ կարճ ժամանակում կարողանում է ճգնաժամից դուրս գալ, հետո նորից հանձնել իշխանությունը քաղաքական ուժերին։ Ասեմ, մարդու չես ասի։ Ազնի խոսք։ Չէ, ընդունեն, չընդունեն։ Ես էլի, եթե մենք անցնենք խորհրդարան, մենք էլի ամեն ինչ անելու ենք, գուցե նաև ուրիշ ֆրակցիաներ մեզ, որպեսի քաղաքական դեմքերից ոչ մեկը, ոչ Ռոբերտը, ոչ Նիկոլը, չգիտեմ, ոչ երրորդը, չգիտեմ, Ծառուկյանը չպետք է լինեն վարչապետ։ Պիտի գտնվի այդպես ճգնաժամային կառավարման, կառավարության կառավարիչ, սա տեխնոկրատ, սա մեզ համար սկզբունք է։ Քաղաքական որևէ դեպքի դրեցիք, Հայաստանը կկործանվի, կկործանվի ուղղակի, չեն դադարելու այս, ինչ ասեմ, ուղղակի փողոցային պայքարը, որը կարող են այնպես զինված պայքարի, չեն դադարի։ Համեցեք, հետո դուք գտնենք մի հատ շատ սիրում, բոյով, հրաշալի ունակություններով։ Ինքը, այո, ճիշտ եք ասում, ինքը ճգնաժամային կառավարիչ է, ինքը ճգնաժամեր ստեղծում է, հետո կառավարում է։ Հարյուր տոկոսով ձեզ հետ համաձայն եմ, իր հետ է։ Պարոն նախագահ, դուք միշտ նշում եք, որ աշխարհը տարածաշրջանը տվել է Ռուսաստանին, այսպես ասած։ Ինչպես։ Դուք միշտ նշում եք, որ տարածաշրջանը Ռուսաստանին, Ռուսաստանի ազգության կոդին։ Դուք ասացիք, աշխարհը տվել է Ռուսաստանին։ Եվ աշխարհը ճանաչում է Ռուսաստանի ազգության կոդին։ Նշում եք, որ արևմուտքի համար մեր նման պետությունները արժեք ունեն այնքանով, ինչքանով խնդիրներ կստեղծեն Ռուսաստանի համար։ Բայց ակնհայտ է, որ տարածաշրջանում Թուրքիայի ազգությունն է մեծանում, նաև արևմուտքը Իրանի նկատմամբ պատժամիջոցներն է հանում եւ իրավիճակի փոխում տարածաշրջանում, չէ՞ գտնում արդյոք, որ արևմուտքը այստեղ արդեն ռեալ շահեր ունի եւ այդ շահերը համընկնում են Հայաստանի հետ կախված էներգետիկ, լոգիստիկ, տրանսպորտային խնդիրներով եւ մենք իրոք հանդիսանում ենք արևմուտքի հետ շահեր ունենք համընկնող եւ կարող ենք այդտեղ օգտվել եւ Իրանից այդ հյուսիս հարավ ճանապարհը, որ խոսում է, կարող է անցնել Հայաստանով, Վրաստանով եւ շրջանցի Ռուսաստանին եւ Թուրքիային։ Լավ, դուք անցաք մարամասների մեջ, այդ ճանապարհները մի օր պիտի բացվեն, այդտեղ խնդիր չկա։ Ոչ մի խնդիր չկա, եթե հարաբերությունները նորմալանում են 4 արևանների հետ, այդ սահմանները ինքնըստինքյան բացվում են, ինքնըստինք, եթե խնդիր չկա, ամենը հարաբերությունների նորմալացում է բանալում։ Իսկ այն ինչ, որ ասում եք, Ամերիկան կարող է այստեղ կամ արևմուտքը կարող է այստեղ փորձի ռուսներին խանգարել, երբեք այդպիսի բան չի անի։ Արևմուտքի համար, այո, Անդրկովկասը Ռուսաստանի ազգության գոտի է, վերջ։ Երբեք այդպիսի բան չի անի։ Երբ որ ինչ-որ պրոբլեմներ ծագում են ռուսների դեմ, ասենք մի ժամանակ Ադրբեջանն էր դժգոհ Ռուսաստանից, նրանք այդ վիճակը օգտագործում են, որ ինչ-որ պրոբլեմ են ստեղծում Ռուսաստանին։ Երբ որ այստեղ է այդ բանը, նույն բանը էլի արևմտամետները եւ այլն օգտագործում էին, այո, ի՞նչ կա։ Ինչ եմ ասում, մենք Հայաստանի հարցերը թողեք լուծենք, հետո ասենք աշխարհի բոլոր հարցերը կլուծենք։ Ինչ պետք է ասեմ Վրաստանի ու Ուկրաինայի մասին։ Ինչ են անում։ Անդոր ասում ամբողջ Անդրկովկասը հիմա չի, հիմա Վրաստան իր ազգության գոտում չի։ Ինչպես չէ։ Ինչպես չէ։ 13000 քառակուսի կիլոմետր գրավեց Ռուսաստանը Վրաստանից եւ ի՞նչ արեց արևմուտքը։ Ի՞նչ արեց։
Ավելի մեծ ազդեցությունը գոտի ուզում համար։ Աբխազիան եւ Հարավային Օսեթիան 12.5000 քառակուսի կիլոմետր էին, այսինքն մեծ Ղարաբաղի չափ էին Վրաստանի տարածքում։ Այդ երկու տարածքներն էլ ռուսական բազաներ են՝ ամբողջ Օսեթիան եւ ամբողջ Աբխազիան։ Ինչի մասին եք մտածում։ Այսպես են մտածել, որ հիմա վաղը չգիտեմ, ամերիկացիք էս կան են, ռուսները էս կան են, ու դրա համար ընկել են կեսօրը։ Համեցեք։ Պարոն նախագահ, քանի որ խոսեցինք հարևան երկրներից, խնդրում եմ կարճ անդրադառնալ նաև Իրանի եւ Վրաստանի հետ հարաբերություններին, թե ինչ փոխեց պատերազմը իրենց ինչպես ում հետ Վրաստանի Իրանի եւ Վրաստանի հետ հարաբերություններին, եւ բացի այդ դուք միշտ կրկնել եք, գրել եք տարիներ շարունակ, որ փոխսիճման այլ ընտրանքը պատերազմն է, հիմա ինչպես եղավ, որ մենք զիջեցինք, եղավ պատերազմ եւ պարզվեցինք։ Չհասկացա, ինչ զիջեցինք։ Եվ զիջեցինք տարածքներ Ադրբեջանի հետ։ Բայց պատերազմի հետևանքով զիջեցին։ Եվ պատերազմ եղավ եւ ծա պարտեցին, որովհետեւ դուք հերթականությունը մի խառնել։ Առաջ զիջեցինք, հողերը հետո պարտվեցին։ Չէ, ես դիտակի ունեմ երեքն էլ այնուամենայնիվ մեր հետ տեղի ունեցավ։ Փոխզիջման տարբերակը, ասում եք, որ պատերազմի փոխզիջումն է այլ ընտրանքը պատերազմի։ Մենք ունեցանք պատերազմ, մենք ունեցանք զիջում։ Եվ այդ փոխզիջումը չեղավ, որի համար 30 տարի մեր քաղաքական ուժեր, այդ նաև դուք նշում եք։ Շատ ներողություն, պիտի թարգմանեք լատիներենի, որ ես հասկանամ այդ հարցը։ Լավ, պարոն նախագահ։ Խնդրում եմ պատասխանել հարևանների հետ հարցը։ Հարցը ես ինչքան եմ հասկացա, փոխզիջման այլ ընտրանքը պատերազմն է ձեր թեզին։ Փոխզիջումը չեղավ։ Եղավ պատերազմ, ուրիշ ինչ եմ ասել։ Եթե փոխզիջում լիներ, պատերազմ միայն այն էր, որ փոխզիջում չկար։ Փոխզիջումը նշանակում է կարգավորում, հարաբերությունների կարգավորում, հարցի փակում։ Եթե դա չեղավ, եղավ պատերազմ, սա իմ ասելն է։ Չէ, լատիներեն ծովը։ Իսկ հարևան երկրների հետ հարաբերությունները պարոն նախագահ, դե ինչ ասեմ, ես երկար դասախոսության բան կլինի։ Իրանը եւ Վրաստանը մեր բարեկամ ժողովուրդներն են։ Բարեկամ, շատ եւ քաղաքական առումով այսօր Իրանին շատ ձեռնտու է, որ Հայաստանը ուժեր պետություն լինի, եւ Վրաստանին է ձեռնտու։ Վրաստանի հետ արդեն 3000 տարվա մենք հարևաններ ենք, խնամիներ, թակավորների կեսը կամ Հայաստանում էր վրացի լինում, կամ կիսախառը կամ Վրաստանում, մեկ պատերազմ է եղել մեր մեջ 1920 թվականին մենշևիկների եւ դաշնակցության միջեւ Լոռիի համար։ Լոռին այն ժամանակ պաշտոնապես գտնվում էր Վրաստանի կազմում։ Եվ այդ պատերազմում հայերը տարիրասել հաղթանակ տարան, հսկայական հողատարած, մինչև Մարնեուրի շրջան կարողացան վերականգնել։ Իրանի հետ մենք պատերազմ կարելի ասել ունեցել ենք 7-րդ դարից մինչև, ասենք 7-րդ դարից հետո ոչ մի պատերազմ Իրանի հետ չենք ունեցել։ Մենք ունեցել ենք պատերազմ Իրանին տիրող արաբների, մոնղոլների, մյուսների հետ, սելջուկների, Իրանի հետ չենք ունեցել պատերազմ։ Վերջին պատերազմը այս հողում եղել է 1800-ական թվականների սկզբին, եթե 801 թվականին գրավեցին Պետրոսը, գրավեցին հյուսիսային հատվածները Վրաստանը, իսկ 1825 թվականին արդեն Հայաստանը եւ այսօրվա Ադրբատականը։ Դրանից հետո որևէ ասում եմ բան, ոչ իրանցի զինվորի ոչ էստեղ կողտել, ոչ վրացի, այդպիսի բան չի եղել։ Նրանք հավերժական բաներ են, գիտեք, եթե չի խոսվում, չի ասում, դա երկու ազգերի մեջ էլ բնազդաբար գոյություն ունի։ Ինչքան էլ այդ կենցաղային հողի վրա իրար ձեռ առնեն, ծաղրեն, նախանձեն եւ այլն եւ այլն, բայց այդ խորքային բանը կա։ Էս գիտեք, քանի իշխանություն փոխվեց Վրաստանում Գամսախուրդիայի բանի ժամանակ, որևէ մեկի հետ Հայաստանի հարաբերությունները չփչացան բացարձակապես, որովհետև եւ մենք եւ Վրաստանը զգում էին, թե որքան կարեւոր են, որքան կարեւոր է մեր բարեկամությունը, որպեսզի ոչ մի խնդրեմ չունենա։ Ես չգիտեմ այդ բանը պատմել եմ Շվարնաձեի մասին, թե չէ։ Հա, ուրեմն երբ որ արդեն Վրաստանում լրիվ քաոս էր, ժողովուրդը հիասթափվել էր այդ բոլոր հեղափոխականներից, զինված ջոկատներից եւ այլն,
Ինչպես մի համուր կերպով որոշեցինք Շվարնաձեին հրավիրել Վրաստանի ուրեմն նախագահի պաշտոնին։ Շվարնաձեն Մոսկվայում էր։ Մի օր զանգ եմ ստանում, թե Լևոն Ակոպովիչ, այսպիսի առաջարկ եմ ստացել իմ ժողովրդի կողմից, և ես պարտավոր եմ դրան արձագանքել, բայց ասեց մի պայմանով, եթե Հայաստանը այդ բանը ողջունում է։ Ես ասացի հետևյալը, Էդվարդ Ամրոսևիչ, ես ձեզ 100%-ով երաշխավորում եմ, Հայաստանի կողմից, Վրաստանի նկատմամբ, որևէ պրոբլեմ չի ստեղծվի։ Ասեց, ես հետ էի ուզում լսել, մի երկու օր հետո եկավ, դարձավ թագավոր։ Իրանի հետ է, ես Ռավսանջանի հետ շատ երկար եմ շփվել, այդտեղ բան չէր, ինչ ասեմ, պատահական բան չէր, կամ տակտիկական չէր մեր բարեկամությունը։ Իրանի հետ է մեր բարեկամությունը, ստրատեգիական է, նույնը Վրաստանի հետ, 100%-ով։ Պարոն նախագահ, խորհրդարան անցնելու դեպքում կվերցնեք ձեր մանդատը, թե կփոխանցեք ցուցակի մեկ այլ ֆիքսնատորի։ Այս ինչ կտան։ Բա այնպես է ձրի տան մանդատը։ Իհարկե պիտի դուրս գամ, ինչ երեք։ Եթե մեծամասնություն ստանանք, ես դուրս չեմ գա։ Հասկացաք։ Դուք ուզում եք, որ ես դուրս չգամ։ Դուրս եմ ընդարձակ։ Լիլիթ։ Ոչ, քաղաքական մի հարց, ի՞նչ գիրք է ձեր սեղանին։ Արդեն ծանոթացել։ Լիլիթ, պարոն նախագահ, ի՞նչ գիրք է ձեր սեղանին, պարոն նախագահ։ Ի՞նչ գիրք է ձեր բերել, ի՞նչ գիրք է ձեր սեղանին։ Մի գիրք էի բերել, որ կարծում եմ այդպեսի մի հարց կտաք, ես այդտեղ մի քանի ցիտատներ կբերեի այդտեղից, բայց այդ հարցը չեք տալիս, չգիտեմ։ Չէ, շատ երկար տևեց։ Չէ, իմ ինչ ասեմ, ինձ հետ կապված փաստաթղթերի ժողովածը, իմ և Ռուսաստանի, իմ աշխարհի բոլոր երկրների այդ նամակները, բաները և այլն։ Գաղտնի չեն, սա հարաբարակված է։ Այո։ Արմինե։ Ամեն դեպքում դուք ասեցիք մեր պետական ապարատը ոչնչացված է եւ այդ ապարատը ջախջախված է ասես։ Ջախջախված, այո։ Այդ ընդհանուրի մեջ կուզեի գնահատեիք արտաքին գործերի նախարարությունում տիրող իրավիճակ, այս կարևոր վիճակում օրերին չկա նախարար, չկան տեղակալներ եւ հարցը թե ընտրությունները ինչպես կավարտվեն, առաջի փուլ, երկրորդ փուլ եւ մենք երբ կունենանք կառավարությունը։ Շատ լավ, դուք ավելի հաստատեցիք, որ ասեցիք արտաքին գործերի նախարարությունն է ջախջախված։ Մի բան ասեմ, արտաքին գործերի նախարարությունը ոչինչ չի կարողանել երբևէ որևէ իշխանության օրոք։ Նա ընդամենը երկրի ղեկավարի հանձնարարությունները կատարող մարմին է։ Արտաքին գործերի նախարարություն չի կարող ունենալ ինքնուրույն քաղաքականություն։ Ինչպեսի բան է թելադրում Նիկոլ Փաշինյանը, դա են անում, արեցին, արդեն զզվեցին դրանից է, տեսան, որ ընկնում են շատ անհարմար վիճակի մեջ, դրա համար այդպես հրաժարականների շարան սկսվեց։ Երբեք որևէ արտաքին գործերի նախարարության չի կարելի մեղադրել։ Կարելի մեղադրել միայն դեպքում, եթե պետության նախագահի հրահանգները սխալ է կատարում կամ չի կատարում, այդ դեպքում ուղղակի շպրտում են այդ նախարարներին դուրս։ Սա է մեղք են, ասում եմ, նույնի բոլոր օրգան, ոստիկանությունն էլ է մեղք։ Մեղք է, տուն, տեղ, թողած, առավել 24 ժամ կանգնում էին փողոցներում, հրմշտում, կարծեք իրենց շատ է դուր գալիս ժողովրդին հրմշտել, արժանանալ նրանց թուքումորին։ Եթե կուզեք իմանալ, գուցե ներսում ամենաշատը Նիկոլի դեմ կատաղած են հենց ոստիկանները, ովքեր անընդհատ այս անարգանքների են ենթարկվում ժողովրդի կողմից։ Համեցեք։ Կարեն Խաչատրյան, Արմեն Պրես, Նիկոլ Փաշինյան բազմաց հայտարարել է, որ մոտ պահեք էլի խնդրում։ Լսեք, մի բան ասեմ, արդեն կջղայնանամ, հա։
Ես Նիկոլ Փաշինյանի մեկնաբանը չեմ ախպեր ջան։ Հանջարդում հանում թրկության բանաձևը իր գործելի է այս իրադրության հիմքում։ Դուք ձեր կարծիքը Հա, դա լավ էր օգտագործեց։ Այդ տերմինը ես եմ ստեղծել։ Նիկոլը բացարձակապես չգիտեր այդ բանի մասին։ 16 թվին կարծեմ ես մի հոդված եմ գրել, որ Ղարաբաղի հարցի լուծման միակ ճիշտ ճանապարհը այդ անջատում հանուն փրկության բանաձևն է կամ այդ կատեգորիան է։ Դա էլ թարգմանել է, ես եմ թարգմանել անգլերենից։ Անգլերենում դա նշանակում է remedial cessation, որ նշանակում է բառացի ապաքինիչ անջատում, բայց ապաքինիչ անջատումը հայերենում չի հասկացվի։ Դրա համար ես դրեցի այդ անունը, անջատում հանուն փրկության։ Դա ինչ է, շատ պարզ բան է, եթե արևոր չի ավտոնոմիա, եթե ավտոնոմիա չի, որևէ երկրի տարածքում կա մի ազգային փոքրամասնություն, որը ենթակա է ցեղասպանության վտանգի, ապա միջազգային հանրությունը, սա դեռ միջազգային իրավունքի նորմ չի, բայց արդեն կիսաճանապարհին է և արդեն օգտագործվել է, Կոսովոյում դա օգտագործվեց։ Եթե ուրեմն վտանգի բան է, գտնվում է ցեղասպանության վտանգի, ապա այդ տարածքը պետք է անջատել այդ մեծ պետությունից, սա է։ Հիմա այն ժամանակ, որ ասում էի, դա մի ուրիշ սիտուացիա էր, Ղարաբաղը 12,500 քառակուսի կիլոմետր էր, այո, այդ բոլոր շրջանները պիտի վերադարձվեին, մնար Լղիմը և Լաչինի միջանցքը ամբողջությամբ։ Եվ այդ դեպքում այս սկզբունքը անջատում հանրապետության կարող էր աշխատել, այսօր ուղղակի ծաղր է դրա մասին խոսելը, Ադրբեջանը համարյա իր հարցերի, բոլոր հարցերը համարյա լուծել է, ծաղր է։ Մեկ հարց եվս… Ես չէ բաց թողել ու իրանցից, մեկ հարց եվս չէ ասը, մի ասը։ Լավ, ձեր հարցներ, դուք էիք ձեր բարձացում։ Ես որպես քաղաքացի եմ ուզում ասեմ, ես հարց չէ… Բամիշները գյուղացի են, չէ ասկացի։ Ես հարց չէ, ավելի շատ ցանկություն, հա։ Ես անգամ ընտրվեք պրծնենք, էլ ես ամեն ինչ։ Չէ, կարգին քաղաքացի է։ Կարող ենք արդեն երևի սահմանափակել։ Մի վերջին խոսք, եթե ունեք, պարոն նախագահ։ Երցին, խոսքս շատ շնորհակալ եմ անկեղծ հարցերի համար, դե չնեղանակ ես բոլոր հարցերը արդեն ամիսներ շարունակ տևածում են մեր մթնոլորտում, շատ դեպքերում դուք էլ եք դա ասում, որ այսպես են ասել, այնպես են, բոլոր հարցերը, ես գիտեմ, որ կան նաև հարյուրապատիկ ավելի շատ հարցեր, դրանց անհնար է, որ ես կարողանամ մեկ օրում կամ ամիսներով, հոդվածներով պատասխանել։ Ամեն օր նոր հարց է ծագելու։ Ես մի անգամ մի շատ ապշեցուցիչ ես առած տեսա Հայիթիի վերաբերյալ, Հայիթի, այդ երկրաշարժեր եղան, քաղաքացիական պատերազմներ եղան, շատ ծանր, և նրանք ունեն մի ժողովրդական այսպիսի իմաստություն, մեկ ասակը հաղթահարենք, հետո կգանկնենք մի ուրիշ փորձանքի մեջ, ասում է լեռներից այն կողմ էլի լեռներ են, ես մի լեռը շրջանցում ես, հետո մյուս լեռը, հետո էլի լեռ, սա է կյանքը, միշտ այսպիսի պրոբլեմներ ենք մենք ունենալու, ասում է Հայիթի այդ ժողովրդական առաջ ինձ ապշեցրեց, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Yeah.
Ուրեմն,